Հա, լսում եմ։ Ծխիր։ Չէ։ Լավ էլ մռութներդ մի կախի նստի։ Հա, բարև ձեզ, ընկեր Օրդոյան, բարև ձեզ։ Իմ բախտը ինձ հետ է։ Ինչ ասեմ։ Երեկ վատ խոսեցի գերեզմանոցում, հա։ Ուշադրություն մի դարձրու։ Չգիտես, այսօր կասի, վաղը կմոռանա։ Թոշակիդ հարցը լուծեցիր, էդ էր կարևոր։ Մոր տեղը ոչ ոք չի բռնի։ Կինոյից են եկել։ Նոր կին է Հեռուստատեսությունից են։ Վերջերս միտինգները սա էր նկարում։ Բայց մայրը, էս ինչ է, չեք լսում, որ խոսում եմ։ Կներեք։ Հա։ Չէ, չէ, չեմ լսել։ Էս ժողովուրդը խելքը լրիվ թռցրել է։ Չես հասկանում ինչ են ուզում, որ խոսեցին ինչ։ 70 տարի մարդկանց լռեցրել են։ Ավելի լավը կա։ Հիմի հազիվ խոսելու իրավունք են տվել։ Չխոսե։ Որ խոսեցին ինչ, ինչ կփոխվի։ Ընկերն ասում է, լսիր, դու որ ման ես գալիս, կարծում ես նստած չես։ Քեզ ինչ կա, քեզ միայն թվերն են հետաքրքրում, 1000, 10,000, 100,000, իսկ Եղավ, թղթերն ուղարկի մի բան կանեք, տեսնեք, տեսնեք։ Այստեղ ինչ ես անում։ Նախագահին եմ սպասում, ձեր։ Հա, մորուք ես թողել։ Թե դուրը չի գալիս ապրեմ։ Չէ, սազում է։ Փոխվել ես։ Քանի տարի է չենք հանդիպել։ Ինչի, ես քեզ հաճախ եմ տեսնում։ Ա, հեռացույցով։